Որն է համար կոնեկ ավելի ասել, որովհետև շատ հրաշալի առաջարկներ ունենք եւ հրաշալի համերգներ եւ հրաշալի մարդիկ են ալիջում։ Այսօր մենք որոշեցինք մի ֆորմատ, որ առաջի անգամ չենք անում, որ երաժշտությունը համագործակցի մյուս ուղերի հետ, գիտության հետ, նկարչության հետ, գրականության հետ եւ որպեսզի մտավորականները շփվեն իրար հետ եւ չլինի առանձին էսպես։ Եվ մեր համար տոն է, որ մեր մատենադարանում հայտնի գիտնական կրկնակի դոկտոր, պրոֆեսոր Արծրունի Սահակյանի հայագիտական հաղորդներն են հրատարակվել եւ ակունքը որոշել է ամենքով շնորհավորել մատենադարանին եւ այդ գիտական հրատարակչին եւ Արծրունի Սահակյանին մեր մեծ գիտնականին շնորհավորել։ Եվ կարճը ես ուզում եմ ուղիղ Արծրունի Սահակյանին
Con el joleo.